Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 26, երկու թվի գրությունը թվանշանով, կարդա տրված թվերը և գրիր համապատասխան վանդակներում։ Դարձյալ նայում ենք, թե քանի առարկա են նկարված շրջանակներում և վանդակում գրում ենք դրան համապատասխան թիվը։ Օրինակ, մեկ խնձոր է նկարված, գրում ենք մեկ, երկու խնձոր, գրում ենք երկու։ Առաջադրանք երկու, գտիչ սխալը և շրջագծիր այն։ Ներքևում տրված են թվերը, իսկ վերևում դրանց համապատասխան առարկաների քանակը։ Մենք պետք է նայենք, թե որտեղ է սխալ գրված։ Սխալը ելակների մոտ, ունենք երկու ելակ, սակայն գրված է մեկը։ Առաջադրանք 3. Փորձիր հասկանալ, թե վանդակներում գրված թվերը ինչ են ցույց տալիս։ Կարծիքդ ասա բարձրաձայն։ Կանաչ և կապույտ վանդակներում գրված թվերը ցույց են տալիս, թե այդ շրջանակներում որքան առարկա կա պատկերված, իսկ կարմիր շրջանակի կողքի աղյուսակում գրված երկու թիվը ցույց է տալիս, թե քանի առարկա կա կարմիր շրջանակի ներսում։ Այսինքն երկու տարբեր գույների շրջանակներում միասին քանի առարկա է պատկերված։ Առաջադրանք 4. Խմբավորիր երկուական։ Ինչ նոր բան բացահայտեցիր քեզ համար։ Երկուական խմբավորելուց հետո մենք նկատում ենք, որ մի աղավնին մնում է առանձին, նրան չունի զույգ։ Առաջադրանք 5. Պարզիր, թե քանի մոմ կտեղավորվի այդ 5 միատեսակ մոմակալների վրա։ Յուրաքանչյուր մոմակալի վրա կարելի է դնել 2 մոմ։ Հետևաբար 5 մոմակալի վրա մենք կդնենք 10 մոմ։ Առաջադրանք 6. Խաղ. Մեկն ավելորդ է։ Բացահայտիր և շրջագծիր ավելորդը։ Ինձ համար հետաքրքիր է, որն է ավելորդը, ես ինքնուրույն չեմ կարողանում գտնել, եթե դուք կարողանաք, խնդրում եմ մեկնաբանություններում գրեք, որովհետև բոլոր դոմինոների վրա պատկերված են և 1, և 2, և 3 կետից բաղկացած թվեր։ Առաջադրանք 7. Գործնական աշխատանք, նախ կառուցիր նկարին նման, ապա ավելացրու երկու հաշվեձողիկ այնպես, որ ստանաս 5 եռանկյուն։ Երկու հաշվեձողիկները կավելացնենք վերևից հորիզոնական դիրքով և կստանանք 5 եռանկյուններ։ Առաջադրանք 8. Քանի վանդակի երկարություն ունի հատվածներից յուրաքանչյուրը, որն է ամենաերկար հատվածը։ Դա կհաշվենք և կիմանանք, օրինակ, սև հատվածն ունի 5 վանդակի երկարություն, կանաչը 6, կարմիրը 4, կապույտը 3, իսկ շականակագույնը նույնպես 4, ամենաերկարը կանաչ հատվածն էր։ Առաջադրանք 9, պարզիր օրինաչափությունը և շարունակիր։ Գրելու ենք 1, 2, 2, 1, դարձյալ 2 հատ 2, մի հատ 1, երկրորդ տողում գրելու ենք 2, 1, 1, 2, դարձյալ 1, 1, 2 և այդպես շարունակ։